Առավոտ բարի լույս է։ Տզզոցը լսում եք։ Ուրեմն նկատենամ, որ Ալեքսս ինչ ա անում։ Ու մազերս էլ հավաքեցի։ Նայում եմ մեքենայի դզզոցա, խոթնձիչ, աչքիս եկել են։ Հա, եկել են, որ տոթա շատ, շատ երկինքը սենց հա։ Է, չէ, մեր դռան միջը հարևանս ա բերել։ Հարևանս ա բերել։ Ատենամ մերը չի հնձի, ինչ կուզի։ Այ, այ, տենամ ինչքան կուզի։ Հա, չէ։ Շփոթվեցինք։ Նա ժողովուրդ, ինչի ասի շփոթվեցինք, որովհետև կան վարձու հնձող մարդիկ, որ գումարով հնձում են, այ այս ձենը որ կտրվեց, հարևանս Վալբերիսից պատվիրել էր ու ասում ա, սենց, դա սենց բարձր խոտերի համար չի էլի, ասի ինչ անեմ, ես էլ պատվիրեմ, ասում ա, եթե անկեղծ, այդքան էլ պիտանի բան չի, թույլ ա էլի, հզոր չի, ոչ թե պիտանի չի։ Ու սենց փուշս թողած հետ եկա։ Ալեքս ջան, դա այս դուռ լուսամուտ բաց արա։ Մոռանում ես։ Այ, ես ինչ տոթ հա։ Երկաց대։ Հետն էլ բարձացի, թե շորտիկով ես ուզում մնաս։ Չես ուզում, դե լավ, դու գիտես։ Չէ, լավ, ախպեր։ Օ, ես ինչ տոթ ա այսօր։ Սիրելի հետևորդներ ջան, դեմքով ձեզ բարի լույս եմ ասում։ Մի հատ Ալեքսին ճաշ եմ տաքացնում։ Ճաշ ես, չէ՞, ուտում։ Ինքան լավ առնեմ, որ ինչ եփել այսօրի մասին չեմ մտածում։ Եփած բան եմ ունենում։ Մի հատ կոֆե դնենք, սիրելի հետևորդներ ջան, ու Շնորհակալություն։ Դու հետս դուրս ես գալիս, թե մնում ես տանը։ Ուր գամ հետդ։ Գնանք մի քիչ ման գանք, տենանք ինչ են ծախում, վարունգ, պամիդոր, տենց բաներ։ Կգաս։ Հա, գամ։ Մամ, ասի հետդ կգամ, էլի։ Հասկացա, Ալեքս։ Հո չեմ մնա տանը։ Դե վсё, ավելի լավ։ Դե դու ճաշ կեր, ես էլ իմ կոֆեն խմեմ։ Հետո մառոժնիկ կուտեմ, ճաշի հետ չէ, հետո կուտեմ, որ ուտեմ, ճաշը, հետո նոր մառոժնիկը հանեմ կուտեմ։ Այս տարտևը գիտես, գել էի բամբասանքի Կամ չնայած կարամ մի հատ ուտեմ։ Սովորենք, չէ, որ ասենք արևածաղկի հետևից ընկնողը ոնց որ այն բամբասանքի թեման երկար շարունակական է, չէ, միշտ էլ նա մի տեսակ արևածաղիկն ու դա, այն որ ուզում ես արևածաղկի սերմեր ուտես, հեչի պես մի գոնե 20 րոպե, 30 րոպե ուտում ես։ Մի երեկ իրիկունը այդ պահն էր, ցուրտ էր շատ, հետաքրքիրն է դա, սիրելի հետևորդներ ջան։ Ու Այ, ուրախացա։ Ես էլ ասի կարող է եկել այդ մարդը։ Ախ ինքը պարտաճանաչ մարդ Հեսա իմ ճաշը կուտեմ, հետո էլ մանուշնիկ։ Հասկացանք, Ալեքս ջան։ Ինքը պարտաճանաչ մարդ ա, սիրելի հետևորդներ, ուղղակի եղանակը չի թողում անենք այն ինչը որ պետք է։ Ինձ բացատրեց, որ պետք է այդ խոտերը չոր լինի, որ իրանք բարձր են, դե աճել են, հասել ես իմեն ուր։ Ասում ա, որ ապրանքը չփչանա էլի իրա այդ խոտ հնձող սրանց կափարիչները լվացել էի, հիշում եք, չէ, թողել արևին ու հիմի մի հատ սենց ուղղակի անցնեմ, ահա, սրանց դնեմ իրանց համապատասխան տեղը։ Գդալիկը, այնքան հարմար են այս ամանները, այնքան հարմար։ Այս ռեզիններն էլ եմ հավաքում։ Դի գնումներ անես, մամ։ Հա ջան։ Դի գնումներ անես խանութում։ Հա, ուզում եմ մի երկու բան առած լինենք։ Հա, կգամ քո հետ, հա ջան։ Մանգա, պամիդորա։ Մի հատ չորանա, քանի որ հանեցի, ասի տակի փոշին, ոնց ելնի չլինի, հեչ չլինի, դրած տեղը փոշի կլինի։ Այս մեծը вообще չեմ էլ օգտագործել, սիրելի հետևողներ ջան։ Սրա մեջ էլ շաքարա վազանի կամ որ ստեղ էր լցնում էի, տենց մեկու մեջ մնաց, թե չէ մենք չենք օգտագործում շաքարավազ, որովհետև ռուսը մի հատ լավ խոսք ունի, сахар это сладкий яд, соль это белый яд։ Դա տենց բան չէ։ Հաց չունենք, չէ՞, թե մի հատ դրանա։ Ինչ։ Նրանք հաց ունենք։ Ունենք։ Հա, ունենք, կվերցնեմ մի հատ։ Դու կբերես հացը։ Ոնց են, չէ, ասում ուռին ու բարդին, ամեքն իրանց դարդին։ Մի տոչ հիմնա։ Ես մտածում եմ կոֆեի մասին, Ալեքսս մտածում է իր ճաշի մասին։ Մսով սոուսում եմ եփած։ Ինքն էլ շատ սիրում է։ Քանի որ առավոտվա այս արդեն կեսօրին ենք մոտենում, այդ ժամերն ա։ Մի հատ կոֆե խմենք։ Այն որ հավես չես ունենում, նախաճաշ անելը շատ ճիշտ է, բայց այնքան տոթ ա, որ ես կոֆեն չեմ ուզում խմած լինեմ։ Հավես չկա, մենակ սենց ավտոմատ սառը ջուր, սառը ջուր, այ էդ ուզում ու քեզ լավ զգամ։ Չի, աչքս անընդմեջ ճամփի, անընդմեջ ամանը հանեցի։ Հացը մի հատ կտաս։ Մի կտոր։ Դե մի հատ կտաս, մամա, շատ չէ, կարող է շատ տամ, շատ։ Չէ, շատ պետք չի։ Չէ, մենակ մի հատ։ Շատ։ Ապրել։ Շատ ապրել։ Հասել ենք սրան։ Նայ, շատ։ Սա տամ, էս կողմերն ա սիրեմ։ Էս։ Հա։ Ոնց ասում։ Գրդին ես մամա։ Հա ջան։ Գրդին ես մամա։ Հա։ Ես ապրեմ, ես էլ խորտամ։ Հա, Ալեքս ջան։ Սառնարանը մարինադ դրած միս ունեմ։ Խորովածի։ Քերի գնալուց տա, գնալուց տեսա թող այլ։ Չի ուզում տաքանա ճաշը, որ տանը նստեմ։ Մամա ջան, դի քո կոֆեն հետև ասում է, որ տանը Իմ կոֆեն է փել, ազիզ։ Հա, գիտեմ, որ ճաշն էլ ա տաքացել։ Էս ինչ էր, ես մերի անձրև, մերի անձրև չէ գա։ Չէ, թող չգա։ Չէ, մեկը չի է գալու։ Էս անենց կարկուտ անձրև է չի էր գալու։ Չենք ուզում ոչ կարկուտ, ոչ անձրև։ Չի էր գալու։ Ոչ կարկուտ անձրև, Արես միսը կեր, մինչև կուտես, հա։ Երբ որ, հա, Մինչև կուտես, հետո արդեն ճաշը կտաքանա։ Տղամարդու նման, որ տենը մատանը ջրիկ ճաշ կա, չէ, վազում ա առաջի հերթին ջրիկ ճաշի։ Ես սա եմ կարում։ Հա։ Ալեքս, անձեռոցիկը տեղ կա։ Կա, բայց մի հատ վերջացել է։ Վերջացել է, չէ՞։ Հա։ Դեն ասես տեղ չկա, Աստված ջան։ Կարող է գնանք շինանյութի խանութից։ Շինանյութում չկա, Ալեքս։ Դի սուպերմարկետում։ Հա, ահա, կամ տնտեսական։ Ինձ կհիշացնես։ Հա, կհիշացնեմ, չմոռանամ հետ գանք տուն։ Տանինը վերջացել է, փաստորեն։ Էս մի հատն է վերջացել։ Էնա էդ վերջինն է։ Հա, հա, հասկացա։ Այսենց։ Մի բաժակ կոֆե խմենք։ Ինչ համով է։ Համով է։ Հա։ Հեռախոսս зарядки։ Դուրս գանք դեպի։ Իմ սիրած վայրը, որ դրսից մեքենա է գալիս, սիրելի հետևորդներ ջան։ Գները շատ-շատ ավելի հարմար է, ավելի թարմ է ու ավելի ճիշտ է, իհարկե իմ համար։ Ոստեղից էլ եմ գնում, բայց հիմնականը աշխատում եմ ընդերից գնեմ։ Այսենց։ Կադրից դուրս ես իմ կոֆեն վայել եմ, որովհետև ձեռի հետ էլ ուրիշ գործ ունեմ, ուզում եմ էդ անեմ։ Օրվա ընթացքում ոնց լինի մի անգամ կխմենք իրար հետ առայժմ։ Բացել եմ։ Ես մտածում էի լիքն ա, ոչ է լիքն ա։ Ինչ դի դուս գաս քամից հետ չգիտեմ։ Քիչ դուս կգա։ Էս ինչքան կոպեկ ունես, մամա։ Չորս, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 10, 19, 21, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 30։ Հիսուս սիրելիս, հպվիր աչքերիս, աչքերը բաց են, որ քո հրաշքները բաց են։ Այս հենց խմեցի ես իմ կոֆեն։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, տեսաք էլի ինչ հաճելի երաժշտության ներքո իմ բալան ինձ հաճելի պահեր տվեց, ես ուրիշ գործեր ունեի կադրից դուրս, կոֆես խմել եմ, եկել ստեղ, հեսա պտտվելուց տենց կգամ, որ կարողանամ սիրուն նկարահանեմ։ Հիմա բարձրանանք, ջրերի ձենը նենց հավես է, կարելի է նստել հետ գալուց։ Կուզեիր մի քիչ նստեինք, Ալեքս։ Հա։ Հրապարակում քիչ նստեինք։ Բայց խանութ գնանք, խանութ չէ, միայն ավտոյի մոտ։ Դե ավտոյի Երկու բան առնենք։ Երկու բան առնենք, հրապարակում ստանանք ու գնանք տուն։ Ահա։ Նայեք, պահի ձեռիդ բանը։ Այս անգամ այս պայուսակն եմ ուզում օգտագործել նայել։ Անահիտից նվիրած։ Այդ բան չկա։ Դա պայուսակ է։ Արի դե։ Այ, տոթա, ժողովուրդ։ Տոթ։ Օդ չունենք, որ շնչենք։ Այդքան տոթ է։ Սերնեսից մեկի անձրև ա, չէ՞ գալու։ Չեմ ուզի որ գա։ Ես էլ չեմ ուզի որ անձրև գա, բայց մենք Մեկ-մեկ լինում է, այնքան շատ մեքենաներ են ստեղ գնում միրգ բանջարեղենով։ Այսօր էդ օրը չի աչքիս։ Այսօր ուրբաթ է։ Գյուղի շուկա, պանիրներ։ Ահա, ահա։ Քոլեր։ Խոտաբույսեր էլի, ազիս էս ուրց ծաղկած։ Էս է կանաչեր են վաճառում, խոտաբույսեր են վաճառում։ Ոչ որ բան չկա։ Մենակ նորոնը։ Հետո շատ նստենք, մամ։ Հետո կգնանք տուն։ Գնացինք։ Բարև ձեզ։ Ես ոնց ենք քեզ սիրում։ Ես էլ Հա։ Ասում հա, գիտեմ ոնց իմացար։ Մամա, դե գիտես, որ ժամանակ Հա։ Չէ, արի։ Ստա գործս վերջացրի։ Արի։ Անք տնանք ինչ կա վաճառքի ցրտեց, սևակնեց։ Էս թե ինչ տարավ։ Անք տնանք ինչ ունեն այս մարդիկ։ Բարև ձեզ։ Ահա, շելի հետևորդներ, ինչ որ թե առիթ կա։ Երևի դրսից են եկել մարդիկ, հիանում են մեր քաղաքով։ Ես էլ ուրախանում եմ դրանից, որ գալիս են ու գալիս մեր քաղաք։ Բայց իրանց տենցները չնկարա։ Հա, դեմդ նայ։ Գնա։ Արժինա, եկեք դե բարձրանանք այգի։ Կառաջանանք մեր անյոց Ստեփանավան։ Ասեք որ հավեսն է։ Աննկարագրելի հաճույք եմ ապրում այս ամենի միջով անցնելիս, ոնց որ ամեն անգամ իմ համար մի նոր բան հայտնաբերած լինեմ։ Հեն այնտեղ մաքրում են, խնդիր, հավեսով։ Հա, լավ է էլի, չէ՞։ Հա, շատ լավ։ Ծաղիկների մեջով, հենա մարդիկ պարապ չեն մնում, աշխատում են։ Ինչ անենք, Ալեքս, մի քիչ նստենք, թե կարող է անձրև գա, ախպեր։ Քիչ անցել։ Նստենք մի քիչ։ Դե բեր նստենք։ Այդ կողմից։ Դե բեր սումկեքն այնտեղ դնենք։ Հիմա ես տենամ իրական ոտիկա կամ գնանք։ Լավ, սպասի։ Ստես սենց անեմ։ Ստես մի քիչ նստենք, գնանք։ Ահա։ Ասեք, որ հավես է։ Ահա, ստեղ մի հատ հավես վիդեո արեցի, սիրելի հետևորդներ ջան, հետո ուրեմն Ալեքսս գնաց ջուր խմելու։ Ահա։ Չեմ կարող հագենամ այս սիրուն տեսարանից։ Դե մարդիկ չընկնեն իմ վիդեոն, տենց անենք։ Հա, հավես ուտեք, հա։ Ոնց, մի հատ նայեք սրա ձևերին, տեն։ Լավ, էստա։ Ոյ, Աստված ջան։ Օպա։ Այ, այնքան։ Կբերես կամերան։ Իհարկե կբերեմ։ Այնքան հարմար է։ Այս պայուսակը։ Հետևորդներ ջան։ Շատ հարմար է։ Շատ ապրիանային տես։ Վախեցա, որ կպոկվի, բայց թե չէ։ Ապա։ Այ, ոնց եմ արագ եկել, որ տրամադրությունը անձրևային է։ Գնաս վերևի դուռները Իհարկե բացես։ կփակեմ։ Սկզբից տան լուսամուտները բացի, Ալեքս։ Վերևի դուռը բացեմ։ Հա։ Էսա բացեմ։ Այ հիմի մի հատ կոֆե դնեմ։ Ու հանգիստ համ խմենք, համ զրուցենք, համ էլ ինձ լավ զգամ։ Իհարկե, ձեռքերս ես իմ ինչ չի, բայց մի հատ ցող էլա չէր խանգարի։ Ու ես ցողեցի։ Շատ գործեր ունեի։ Հերթով արի, ձեռի հետ էլ առևտուր արի։ Այ մամա ջան։ Վերևի դուռը բաց է։ Ապրի արևը։ Դες դե լուսամուտները բացի։ Բանը բաց է։ Սենյակի մեջ է։ Հա, սրտիկս։ Այս սիրունից, սիրելի հետևորդներ, դեռ չեմ կարող հագենամ։ Այնքան եմ իրան հավանել, այնքան հետաքրքիր զգացողություն ա իմ մոտ, ասես էլի, չգիտեմ, շատ եմ հավանել։ Ախ, այս կգնա մի կողմ։ Ստեղ, ուրեմն, Ինչ կարանք անել։ Դա շատ Բեր ասես։ Գնել եմ լոլիկ։ Սենց գործերի մեջ էլ է ժողով։ Կողքից այնքան հեշտ ամեն ինչը թրվում։ Վարկեր, հարկեր, մի խոսքով։ Այ որ ասում էի ոտերովդ մի տապա մի դորը։ Ես հատիկ-հատիկ դրել եմ, այս մեկը հեսա ճաքել է ախպերություն։ Ոչինչ, ոչինչ։ Դե իհարկե ոչինչ։ Հասարակ մի բան մեր մոտ 250 է տարածքը։ Ես գնել եմ 200-ով, նորից եմ ասում, դրանից երբևիցե ոչ մի անգամ չեմ ամաչում, որովհետև ինձ թվում է տնտեսել ամոթ բան չի։ Էլ ինչ ես անում Շահնիկով։ Սոված էիր, նոր հարց չկա։ Չէ, կատիներ սոված է, Հա, էդ ասա։ Ասում է, տատի տանձը տուն տանեմ, տատն էլ ասում է, միտքը տասա իմ ճուտիկ, հա մի սահանեցի, ասում է, այդ ինչ ես անում, գիլաս ես լվանում, այսինքն գիլաս ա ուզում։ Սիրելի հետևորդներ, այսենց լավ գիլաս եմ գնել, ոչ շատ խոշոր, ոչ էլ սենց շատ մանր, տեսեք, ահա, ճուտ-ճուտ, սիրուն, սիրուն, ամեն չափի էլ կա, ու ոսկե միջին է, 500 դրամ, ինձ թվում է նորմալ է, Որը բանա գիտեմ։ անպայման։ Սալոր եմ գնել, ընտիր, այ կուզեի չիր անեմ, բայց պահը թույլ չի տալի, հետո կհասկանաք։ Պլաններումս ուրիշ բան ունեմ, դրա համար այն որ ուզեի իրոք չիր արած լինեմ, 300 դրամ էր։ Թող ջրի մեջ մնա։ Ժողովուրդ, վերջապես սմբուկն իրա գինը գցել ա։ Չգիտեմ, մյուս կողմերը ինչ արժե, դրանքը 150, բայց ես այսօր այս սմբուկը, այն որ նենց չի, ստից ա, լավ է, չի, էս չի, էն չի, փայլը, ամեն ինչը տեղը, պոչի տերևը, որ թարմը քաղած, 250 դրամով եմ առել։ Իսկ այն օրը Վանաձոր, Լաչինի միջանցքը, տեսաք, որ всё-таки գինը կար։ Չեմ հիշում, սա ոնց պետք է ասել։ Այ, ինչ ամոթ ա։ Անահիտ ջան, հլա կենտրոնացի։ Իսկ ինչը վերաբերվում է սրան, շատ հարմար, ով էլ չթափեմ։ Շատ լավ տարբերակ ա, սիրելի հետևորդներ ջան, օգտագործողները կփաստեն, ես վախենում եմ կոֆես թափեմ։ Հա, ծալեմ։ Այսպես։ Նայեք, ինչքան ինքը հարմար, կոկիկ, ակուրատնի բան ա։ Ահա։ Եկավ կոֆես, փրփուր, փրփուր, սիրուն, սիրուն։ Սպասի, պետք ա գոնե մի ջուր էլ լվանամ։ Ինչ ջուր։ Մրգի մար ես եկել։ Չէ, աս պապա վերցնեմ եմ ես հետ։ Պախ, պախակ վերցրու նորն։ Մի հատ դու քեզ էլ տամ։ Չէ, ես հլա որ չեմ ուզում։ Տեղն արել ա։ Գիտի, որ դե ինչ կա։ Ես ես սրանից կվերցնեմ։ Տեսեք, ինչքան հարմար, ակուրատնի, թեկուզ ցավիտ էլ բռնես գնաս, շատ ավելի կոկիկ ա, քան թե ցելոֆանը սովորական։ Շատ հավանել եմ, շատ ապրես, Անահիտ ջան։ Ինքն ամեն հարցով ա, է, նրբանկատ, ամեն հարցով։ Թող մնա, հա, Ալեքս, որ ես քեզ ասել եմ, որը քեզ չի վերաբերվում, ապեր։ Թող մնա, խնդրում եմ։ Կանալիզացիան կգնա կփչացնի, իմ կրակը կդառնա։ Էլի հետևորդներ ջան։ Էս, էս։ Այս ցնցուղն եմ սիրան։ Հավեսը, հավեսը։ Քանի սեզոնն է, հավեսով ուտենք, հետո արդեն կերևա էլի, հետո էլ էլի սեզոնի մրգերն ենք առնում, փառք Աստծո։ Այ, սրտիցս մի մեծ բեռ իջավ։ Շատ, շատ կարևոր գործ ունեի, շատ բանկերի հետ կապված, հարկեր, վարկեր, ու տենց բան է, մեկ-մեկ, գիտեք ինչ, այսօր առավոտն էլ են, չի մեկ-մեկ, առավոտն էլ եղավ տենց գրառում, ուրեմն, այ վայ, զարմանում եմ, սիրելի հետևորդներս, որ դուք եք, թե այս մարդիկ իրոք տարբեր են, դրանք հենց նենց ասված խոսքեր չեն, եկեք համեցեք, մեծ սիրով, սառնանում էլ դեռ նեկտարին ա, տենց բաներ ունեմ, բայց ուղղակի հավես չարի, դել հետո։ Հիվանդանալու եմ ես աչքս։ Այնքան սկվազնյակի տակ եմ ընկնել։ Օպա, թող սրանք քամվեն։ Մի հատ կենամ համով ա։ Քաղցր էր։ Ալեքս, կարաս գաս տանես գիլասդ։ Ապերով ջան։ Մեկն էլ ասեմ երիկա։ Հլավ որ։ Անաս ջան։ Մերսի։ Այ հիմի նոր եմ հասկանում, դեն որ մարդիկ ասում էին հոգեբանորեն ճնշվում եմ, էս եմ ելնում, էն եմ ելնում, ասում էի այ մարդ, տենց բան ոնց կարելի է։ Իսկ հիմի որ այդ ամեն ինչի միջով սկսում ես անցնել, то ամեն ինչն էլ ոնց ասում են գլուխդ է գալիս ու հասկանում ես։ Սա չէ լավ։ Լենք խայտառակ։ Չէ, ավելի լավ։ Չմիացնեմ հիմի։ Չնկատեցի ուր ընկավ։ Ուրեմն, երբ որ այս օրերից վիդեոն նկարեցի, դե Վանաձոր գնացի, ինչ արեցի, ոնց արեցի, ինչ եմ հագնում, ինչ եմ այս կողմ այն կողմ անում, սիրելի հետևորդներ, ոնց ասեմ, ուշադիր եղեք, նոր փորձեք իբր թե ինձ նեղացնել, միևնույնն է, ես չեմ նեղանում, այդքան շոր առար, այդքան էս, այդքան են, այդքան են, ամեն մարդ ինքը գիտի, ոնց անի, ինչ անի, որ պահին ինչ առնի, ում ինչ տա, ումից ինչ ակնկալիք ունենա։ Այնպես որ եկեք հարգենք մեկս մյուսին ու պատկերացրեք, եթե առնում եմ, ուրեմն պետք է։ Լինում ա, որ տեսել եք, նվիրում էլ են, ես դա էլ եմ շեշտում։ Այնպես որ իրար օգնենք, որ չհոգնենք, սիրելի հետևորդներ։ Էդ ես իմ համար ուզում եմ լոզունգ սարքեմ ու հնարավորինս տենց էլ վարվում եմ։ Ոյ, սպասում եմ ես էս կոֆեին։ Հրապարակում ինչ որ թե արարողություն կար, մեր քաղաքապետն էլ էր, ոնց նկատեցի, հետո նկատեցի այդտեղ։ Նկատում եք, սիրելի հետևորդներ, ինչքան իրոք էլի մաքուր ու կոկիկ մենք քաղաք ունենք։ Ինչու եմ ես սենց ուրախանում, զարմանում, քանի տարի, 6, երևակայի արդեն, այո, 6 տարի, ես հունիսից մինչև օգոստոսի կեսերը, սիրելի հետևորդներ, քաղաքում չեմ ընկնում։ Դրա համար այն որ սիրտս թրթռում ա, սենց լգլգում ա, ինչի չէ, ուրախանում եմ, ինձ լավ եմ զգում։ Չէ՞ որ նկարելու ժամանակ, գիտեք ինչքան SMS-ներ եմ ստանում, վայ, էս ինչ սիրուն քաղաք ունեք, վայ, էս ինչ լավն ա, բրավո ձեր քաղաքապետին, էս կողմ, էն կողմ, այնքան հավես բաներ եք գրում, ապրեք դուք։ Ու հավատացեք, այսօր ոնց որ ես ոնց ասեմ, Ստեփանավան հյուր եկած լինեի։ Այ այդ ձևի մեծ սիրով եմ ամեն Աստծու առավոտ նախ ասում եմ՝ փառք քեզ Տեր, այդ պարտադիր, շնորհակալ եմ, որ ինձ հետ ես, որ ես արթնացա, տուն ունեմ, ընտանիք ունեմ, թեկուզ մասնատված, բայց գիտեմ չէ, որ ունեմ ես այդ ընտանիքը, իմ երեխան գիտի, պապա ունի, իմ երեխան գիտի, որ իրա պապայի ազգանունն ա կրում։ Մանրունքներ կա, որ շատերս չենք գնահատում, էլի, մտածում ենք դա տենց պետք ա լինի։ Ու դրան զուգահեռ էլ ասում ես, ինչ լավ ա էլի, որ ոնց ասեմ, սիրուն տեղ ես ապրում, լավ տեղ ես ապրում, շատ բաներից հետ չես մնում։ Ես իմ ուրախանում եմ, մանավանդ որ նկատում եմ դրսից դեպի մեր քաղաք եկող ունենք, չէ, ես չգիտեմ ինչի, ոնց որ աշխարհն իմն լինի, չունեմ, չգիտեմ ես այդ հարցի պատասխանը, մինչև այս պահը չունեմ, սիրելի հետևորդներ ջան։ Ու ես իմ ուրախանում եմ մի այլ կարգի։ Ու այսօր համաքաղաքացի մի կին ունեմ, տիկին Անժիկը, իր տղայի հետ սովորել ենք գյուղատնտեսական քոլեջում, մի խոսքով։ Այսօր մենք քայլում ենք ու եկանք դեմ դիմաց, ասում ա, ոնց ես, պոնչ, ես քեզ լավ բալետ եմ անում, այ մամայիդ, ասում ա, տեղը չեմ բերում, ու էլի էս մաման էդ իրա ամաչկոտ խասիաթը չի ուզում մի կողմ դնի ու ասի, բա ոնց չէ, խոսքի, քո տղայի, մի խոսքով չեմ ուզում անունով շեշտեմ։ Ու սենց, բայց էլի սրտիս խորքում ուրախանում եմ, ասում եմ, ինչ լավ ա էլի, խոսքի, քայլում ես, ապրում ես մի քաղաքում, որտեղ որ քեզ լավ աչքերով են նայում, քաղցր աչքերով, քաղցր խոսքերով։ Բանկ էի մտել, երկու կին եկել են կողքիս։ Տաթևից հետ ա շփվում։ Երևանից գալիս ենք, չէ՞, ինքն էլի բան ա անում, կարոտում ա Երևանը, ես էդ նկատում եմ, բայց ես ստեղից, չէ, ստեղից կուշտ եմ, չեմ ուզում, այն օրն էլ Ալանը ասեմ, թոռան ծնունդն ա շուտով մոտենում, ասում ա, կարող ա գաք, ասի, ես քեզ ուղղակի շատ խնդրում եմ, չնեղանաս ինձանից, չեմ ուզում։ Իրոք չեմ ուզում, ինձ հազար անգամ ներեք, բայց չեմ ուզում։ Ու մի կողմից մտածեցի, որ դա արհամարանք չի, որովհետև գիտեմ, իրանք գալու են այս անգամ լրիվ ուրիշ ձևով, ուրիշ վերջ էլի, հաճելի օրեր ա շատ սպասվում։ Ու ասի էլի, ասում ա, լավ, ես տենց էլ պատկերացնում էի, Ասում եմ, են որ իրոք չնեղանաք, ասում է, չէ, մենք տենց էլ գիտենք։ Այս անգամ շատ շատ բաների միջով անցա։ Այնքան նա, որ ամեն բանը թոչես էլի բարձրաձայնում, սիրելի հետևորդներ։ Հիմա այսօր ոչ մի բանով չենք զբաղվել Ալեքսի հետ։ Հուսամ էս ամեն քիչ կշփվի ինքն էլ, դրսի թոհուբոհից կհանգստանա։ Այդ ընթացքում ուզում եմ ես բարձրանամ վերև, ոնց սիրում եմ ասեմ, շալվարս փոխեմ։ Այն օրը յուբկա էի հագել, էդ ինչ հավես բան էր գրիկ, էդ ինչ լավ բան էր գրիկ։ Ապրեք շատ, մի տեսակ շալվարին արդեն սովորում ես, քո համար պրակտիկա դառնա, բայց այո, կինը իրականացիությունը միշտ էլ ցույց ա տալու շրջազգեստ եմ, կիսաշրջազգեստ եմ, այ որ տատս էսքանը տենար, կասեր, վույ, աղջի, աղջի, բա կնիկն իրան օրում կհագնի, ուր մնաց կնգա սիրուն կազմվածքը, մի խոսքով տատին ես լավ եմ հիշում, դե մեր չէր սիրում, բայց թե ժամանակները փոխվում են, կոնկրետ իմ համար ավելի հարմար ու պրակտիկա, որովհետև էս ստեղ 40 աստիճան չունենք Երևաներ, ես այդ էլաստիկ գուլպաներով էի, կիսագուլպա, հա, ու այն որ ասում ա, շունչս բերանիցս թափում էր, իսկականից այդ տարբերակն էր։ Այսօր, սիրելի հետևորդներ, մտմտում եմ, թե մի հատ Սիլվայից նվիրած դիմակը փորձեմ, թե ինչ անեմ, բայց մինչև Ալեքսը, Ալեքս, Ալեքս, բայց մինչև ես քեզ ասում եմ, մի ասի տենց բաներ։ Ամոթ ա։ Այ դրա համար։ Վերջացրու։ Ու ուզում եմ փորձեմ այդ դիմակը, մեկ էլ ասում եմ, էնա մազերս լվալու ժամանակ կարելի ա փորձել։ Պիտի որ լավն լինի, ընկերուհուս ցույց տվի, ասում ա, նայ, իրանք շատ-շատ լավն են, ես օգտագործել եմ, գիտեմ էդ ինչ ա։ Ես է կատակով ասում եմ, գիտեմ էլի նվիրողը այն ձևի մարդ ա, որ ինքը հենց նենց հանդամունդա բաներ ինձ չէր նվիրի։ Ինչևիցե, սիրելի հետևորդներ ջան։ Ես գնամ իմ գործերով վերևը, սիրում եմ այս եղանակին, որ նորից հատակը մի հատ փոշ է հանեմ, այն որ մի հատ եմ անես գալի արդեն իսկ փոշին կա։ Ցավոք սրտի ես մինչև այս օրերը չեմ կարող իմ վերևի լուսամուտները մաքրեմ, որովհետև անձրևային է։ Ես գնաց իմ գործերով, դուք էլ ձեր, հետո տեսնեմ որտեղ ենք հանդիպում, ինչ ենք անում, ինչով ենք զբաղվում։ Ուզում եմ հայաթի խոտը վերանա, այն էլ եղանակը։ Ախ, գոնե մի օր արև, մի հատ մի օր արև եմ ուզում, որ այդ մարդը գա հնձի, համ ինքը հանգիստ լինի, համ առավել ևս ես։ Այդտենց բաներ։ Այ պահի տակ սիրտս նեղվել էր, սիրելի հետևորդներ ջան։ Էս Ալեքսի հետ որ փորձում ես մի բան գրես, չէ՞։ Նայած որ օրը ինչ տրամադրություն ա ունենամ, ասում ա դու չես հասկանում, որ ես արձակուրդ եմ։ Թող ինձ հանգիստ, մի կողմից մտածում եմ, ճիշտ է ասում։ Մի կողմից էլ օրը երկու տող մի բան գրելը երբեք չէր խանգարի։ Չգիտեմ, չգիտեմ։ Տուն գնամ, տղուս սիրտը փլավ էր ուզել։ Այնքան էլ մթնեց մի տեսակ։ Ինչ ես անում։ Ինչ ես նայում։ Ինչ ես նայում։ Ինձ հանգիստ։ Հա։ Ասեցիք, ինձ հանգիստ թող։ Դե որ հանգիստ թող, հանգիստ թող, ինչ ասեմ, ինքն էլ ա մարդ, ինքն էլ ունի նախասիրություններ։ Ստե ուզում եմ մի երկու գործ անեմ ու տեսնեմ որտեղ ենք հանդիպում, սիրելի հետևորդներ ջան։ Ցուրտ ա, իրոք ցուրտ ա։ Եկեք մեր Ստեփանավան, զովացեք, հովացեք։ Կարելի ասել, ես դե մրսող մարդ չեմ, նամանավանդ էս կիսագուլ բաներով, էդ էլ այդքան պինդ, բայց որ երկարաթև շոր հագնես, այն որ չի խանգարի։ Այ այդ տեսակի ցուրտ ա, սիրելիներ ջան։ Վաղուց էր փլավ չէի եփել։ Ասեմ ձեզ։ Ու Էս էլ սենց անենք։ Մակարոն կա։ Հեչ լավ տեսակի չի։ Ու վաճառողներն էլ ասում են ռուսական ա։ Ես սալեցնելուց էլ հասկացա, որ ստե ռուսականի բան չկար։ Բայց թե ամեն դեպքը մածուն հանեմ ու կամաց հաց սարքեմ։ Անջատելուց հետո հասկացա, որ անձրև ա գալիս։ Մինչև Ալեքսին ասի, բարձրացի, այ շունիկ, դե խելոք, խելոք։ Ասի, դες կամ ստեից նայեմ, լուսամուտ ունենք բաց, թե ոչ։ Լուսամուտներս փակ ա։ Մի հատ նայեք, ինչ է կատարվում, սիրելի հետևորդներ։ Էսքան մեր արած դրածը, այս սենց փչվեց։ Սաղ, այս սենց կարկուտը ջարդեց։ Անգամ այս տակի մասը։ Այսքան տեղը, տեսեք, որտեղ շեշտը կա, նորմալ մնացել է։ Որտեղ չէ, հլա, խնդրեմ, հլա, խնդրեմ։ Էլ չասեմ այն մյուս պատերի մասին։ Իսկ ստեղ շնորհքով, սիրուն, սա ոնց կար, տենց էլ մնացել է։ Այս ծածկան էլ շատ ճիշտ ու տեղին եղավ։ Համ աթոռներն ա չոր մնում, համ սեղանը, համ այն ամենը, ինչ ունեմ։ Տուն մտնեմ, շունիկը զահլայատան է։ Դուռն էլ փակիր։ Հեսա գնում եմ վերևինը փակեմ։ Չէ, մի փակի, դուռը բաց է, ա։ Վերևինը, հա, բայց Հա։ չեմ փակում։ Հա։ Հաց ես ուտում։ Մի պահի մի քիչ հետո էլ գրենք։ Չէ, Երկու տող։ չէ, չէ, ներվես ուտեմ ես վրախ։ Վայ, Ալեքս։ Գրավոր, հետո կգրեմ, գրավոր հիմի չեմ ուզում։ Վրախ, Վայ, Ալեքս։ վրախ հիմի չեմ ուզում։ Գրավոր հետո առավոտը կգրենք։ Երեկ էլ ասիր առավոտը։ Չէ, հետո առավոտը կգրենք, մի ես էլ չեմ ուզում քո հետ աշխատել։ Լավ, Ալեքս, տղա, լավ։ Սեր մի երկու չեմ աշխատելու։ Всё, Առավոտը կգրենք։ հասավ, հավաքեց ու դենը դրեց։ Դե արի հաց ուտենք, սենյակի լույսն անջատի։ Տեսաք։